Գեղարվեստի պետական ակադեմիայի ռեկտորը որոշ ժամանակ առաջ է իմացել, որ մեկնարկում է Armenia Art Fair մշակութային ցուցահանդեսը։ Մասնակցելու համար Արամ Իսաբեկյանը նկարել է մեր հայրենիք աբստրակտ նկարը։ Ես որոշեցի, որ մի նկար անեմ, հետո այդ մի նկարը դարավ 10 նկար։ Հիմա երկու նկարով ուրեմն մասնակցում ես ցուցահանդեսին։ Armenia Art Fair-ում կցուցադրվեն աշխատանքներ ինչպես Հայաստանից, այնպես էլ նախկին խորհրդային միության տարածքից, Միացյալ Թագավորությունից, Լիբանանից, Սիրիայից եւ Դուբայից։ Գլխավոր աջակիցն է Բիլայնը։ Ընկերության գլխավոր տնօրեն Անդրեյ Պյատախինը համոզված է, արվեստը միավորում է մարդկանց։ Բիլայն ընկերությունը Հայաստանում աջակցում է գաղափարների իրականացմանը։ Այս ցուցադրությունը խթան կդառնա Հայաստանում արվեստի զարգացման համար։ Հայ արվեստագետներին թույլ կտա կապեր հաստատել արտասահմանյան մասնագետների եւ ցուցասրահների հետ, ընդլայնելով նրանց գործունեության հնարավորությունները։ Ներկայացվելու են ժամանակակից նկարներ, քանդակներ, ինստալացիաներ եւ լուսանկարներ։ Կլինեն նաեւ կլոր սեղաններ։ Առաջինը մայիսի 12-ին է վիզուալ մեդիայի կենսունակությունը թեմայով, երկրորդը մայիսի 13-ին է։ This is a very important project. Սա շատ հետաքրքիր նախագիծ է, մենք ցանկանում ենք երկրում խրախուսել գեղարվեստական ներդրումները, նպաստելով արվեստի ոլորտում կրթության զարգացմանը։ Ցուցահանդեսը տեղի կունենա մայիսի 12-ից 14-ը Երևան Expo կենտրոնում։ Նունե Գրիգորյան, Նարեկ Եղիազարյան, Գառնիկ Նահապետյան, այսօր։